Բարև ձեզ, դուք դիտում եք Հրապարակ TV-ին, ես Հայկա Ալոյանն եմ, այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք ՈՄԱ հիմնադիր ղեկավար Վովա Վարդանովին։ Պարոն Վարդանով, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Վարդանով, անդրադառնանք Բաքվից հնչող հայտարարություններին։ Հաջիևը վերջերս հայտարարեց, որ Հայաստանում կան ռազմական հանցագործներ եւ Հայաստանի դատախազությունը պետք է համագործակցի Բաքվի դատախազության հետ։ Իհարկե մենք գիտենք ռազմական հանցագործներ ասելով նրանք ում նկատի ունեն։ Այո, դուք վաղուց հետախուզվում եք իրենց կողմից։ Մտավախություն չունեք, որ Նիկոլ Փաշինյանի նշանխաղության կարող է մի օր ձեզ կամ մեր մարտնչած մյուս ազատամարտիկներին որոշի որպես բարեկամական քայլ դրսևորել եւ այդ բանակցությունների արդյունքում արտահանձնել Բաքու։ Մի բան գիտեմ, որ ինչ ասես կարա լինի։ Ոչ մի անգամ բանը երբեք մի ասա երբեք։ Դա միանշանակ է։ Երբ որ հակառակորդի հետ մենք պայքարում էինք 20 թվականին, մեր գումարտակը շրջապատման պայմաններում էր բանը պատերազմում, մոտավորապես 7 համարյա 20 օր, հա։ Եվ մի մետր հետ չենք գնացել, հա։ Մենք գիտակցում ենք, չէ՞ որ հնարավոր է մեզ կամ ոչնչացնեն ամբողջությամբ կամ մեր մի մասը ընկնի թուրքերի ձեռը։ Ու բավականին շատ կորուստներ են տվեցիք։ Նույն ձևով, ասենք, ես գիտակցում եմ, որ նույնիսկ Հայաստանի կառավարությունը, ներկա, մյուսը, եթե նման որոշում չկայացնի, թուրքական գաղտնի ծառայությունները սահմանները բացելուց ավելի հեշտ կարողանալու են ստեղ տարբեր օպերացիաներ անցկացնեն։ Ինչքան իրանց թիվը քիչ է, այնքան դժվարանում են ստեղ օպերացիաներ անցկացնեն։ Ես դա գիտակցում եմ եւ նաեւ գիտակցում եմ, որ բանը հիշաչար, ասենք, Հեյդար Ալիևը, Բաքվի ղեկավարը, մեղմ ասեցիք հիշաչար։ Հա, շատ մեղմ, դե սիրում եմ։ Մանրախնդիր հիշաչար։ Ուրեմն սիրում եմ իրան շատ, իր պրոֆիլը մանավանդ։ Բանը ինքը վիզ կդնի, որպեսզի այն 3 հոգին, որ առաջի ցուցակը հայտարարել էին 3 հոգուց մեկը հիմա իրանց բանտում է, վիզ կդնի, որ 3-ից 2-ն էլ հայտնվեն իրանց բանտում։ Ես նկատի ունեմ Ջալալ Հարությունյանը եւ երրորդը ես եմ։ Հա։ Վիզ կդնի, ես էլ վիզ կդնեմ, այնտեղ չհայտնվեմ։ Սենց մի բան ասա։ Հիմա եթե մարդ կա, ով որ ասենք հեշտ այնտեղ կհայտնվի, դա իր ընտրությունն է, իր բանն է, ես այտենց հեշտ չեմ հայտնվի թուրքերի ձեռքում, հավատացեք, էլի։ Ասեմ անհնար է ինձ գողանալը, դե սուտ կլինի։ Բնական է սուտ է, գաղտնի ծառայությունները, մարզված տղեր բան ինչ ասես, էլի, կարա օպերացիաներ կարան մշակվեն, եթե Լապշինի համար պրեզիդենտի ինքնաթիռ է խեղճ բլոգերը, ախր չեմ էլ ամանչի, խեղճ հարիֆը, ընդամենը եկել էր Հայաստան, Հայաստանից գնացել էր Արցախ, հետ էր եկել, իր հետևից այն տպավորությունն էր, որ ինքը բանը, չգիտեմ ում ասեմ, բանը սաղ թուրքական կագանատը 5-րդ դարում ոչնչացրել էր, թուրք սելջուկներին ասենք հաղթել էր խաչակիրների գլխավոր որպես ու բանը հետո պայքարում էր թուրքական էքսպանսիայի դեմ մի քանի 200 տարուց ավել Կոնստանտինոպոլի պարտերը պաշտպանելով վերջապես հայտնվավ իրանց ձեռը։ Բա իմ հետևից ինչա գալու ես դա չեմ պատկերացնում, երևի ինչ-որ տիեզերանն ավելի, որտեվ գոնե մի քիչ, գոնե մի փոքր ավել վնաս եմ տվել Հեյդար Ալիևին իր ընտանիքով հանդերձ, էլի, մեծ պատիվ կրելի, ասենք, այդ բանը տիեզերանավով Բաքուս տեղից տրնել, բայց դա ինքան էլ չի դզում ու կպայքարեմ ես դրա դեմ։ Պարոն Վարդանով, ճիշտ եմ հասկանում, որ սահմանների բացմանը, որին այդքան ձգտում են Հայաստանի ներկայիս իշխանությունները, հանգեցնելու է նաև Հայաստանի տարածքում մարդկանց առևանգմանը, մասնավորապես միանշանակ համոզված եմ, որ թուրքական ազդեցությունը ուժեղանալու է, որտեղ հնարավոր է նաև առևանգումներ կարան լինեն։ Ես օդից չեմ ասում, հələ մի հատ նայեք Վրաստան ինչ է կատարվում։ Քանի դեպք գիտեք, որ լրագրող են գողացել։ Գիտեք դեպքեր։ Ես գոնե 4 դեպք գիտեմ։
Գիտեմ երկու օպոզիցիաներ ոնց են գողացել։ Եղավ Եվրոպայից 6, են որ ես անհետան։ գիտեմ, որ չեմ էլ հետաքրքրվում, գիտեմ, որտեղ ասենց ձեռի հետ եկել կողքովս ինֆորմացիան անցել է նկատել է։ Այն ով որ հետաքրքրված է, հաստատ մի քիչ ավելի շատ դեպքեր կիմանա, չէ՞։ Վրաստանը կապիտուլյացիայի պայմանագիր իրանց վրա չեն փաթաթում։ Մեր պայմանագիրը ամբողջությամբ կապիտուլյացիա չի, բայց կապիտուլյացիվ sense բաներ կա մեջը, որովհետև զիջումները միակողմանի են, դա ինչ է նշանակում, իրանց ազդեցությունը բավականին մեծ է լինելու մեր վրա, ավելի քան Վրաստանում։ Ու եթե իմ իմացած 6 հոգին հենց իրանք են, ընդ չկա ռազմական գերիշխում թուրքական, իսկ մեր դեպքում եթե մենք ազգ բանակ չկառուցենք, ունենանք նաև ռազմական գերիշխում թուրքերից տեղ, պատկերացրեք տասապատիկ ավել դեպքեր են լինելու։ Պարոն Վարդանов, նաև կուզենայի անդրադառնայինք այս վերջին օրերին ադրբեջանական կողմից եկող այս ապատեղեկատվությանը, որի փր հայկական կողմը խախտել է հրադադարը, այս կողմից են կրակ բացում, այն կողմից են կրակ բացում, ու դա կատարվում է այսպես կոչված խաղաղության պայմանագրի վերջին կետին հասնելուն համաձայնման մասին հայտարարությանը, ինչ է սա արագացնելու process-ը, ճնշում գործադրելու հավելյալ, որ հասարակությունը հանկարծ Հայաստանում վախենալով պատերազմից չփորձին դիմանալ այս կապիտուլյացիոն բնույթի, խաղաղության պայմանագրին, թե իրականում փորձում են մինչև ուկրաինական կոնֆլիկտի հանգուցալուծումը կամ վերջնական համաձայնության հասնել ինչ-որ քայլեր անել։ Կարա բոլոր այդ տարերն էլ մեջը լինի, կարա լինի, ասենք, ճնշում, որ մենք ավելի լավ բանակցող լինենք, ճակերտավոր լավ էլի, կարա լինի մեր վրա ճնշումից բացի նաև պատերազմի առիթ, որ ինքը երբ ասես կարողանա պատերազմական գործողություններ սկսի, ասելով, որ այս բազմաթիվ դեպքեր են եղել, բան ընդ հիշում եք անցած տարի էլ հələ մեր մոտից մի հոգի վիրավորվել էր։ Ես այն հայտնի դեպքերն եմ ասում, երբ որ երկրապահի տղաներից 4 հոգի սպանվեցին։ Կարա նաև էտել, էլի, այսօր հիմա մոդայիկ է լատինական այդ բառը օգտագործել, պատերազմի առիթ, չէ, այլ կազուս բելի, կազուս բելի է, իրանց ասելով։ Հիմա դիտորդը կասի, ես չեմ նկատել, կասի, ստեղ չես եղել, ինքը հոյիմար չի, հայտարարի ընդրա մասին, որտեղ այդ պահին դիտորդին տեսնում է։ Դիտորդը հելնում են, բաց կայնում են, հեռադիտակով նայում են, չէ։ Սպասում են, էսի նստում է, եթում է, հետո գրում են էս ինչ ժամից, քո մոտ նայի, էս ինչ ժամից դու ընդեղ չես եղել։ Իդեպ տեղ գյուղում Սյունիքի մարզում այդպես էլ եղավ։ Կես ժամ առաջ դիտորդները հեռացան։ Ուզում եմ ասեմ, իրանք հո հիմար չեն, այդքան ասենք կոպիտ աշխատում են, այնքան էլ կոպիտ մեր հետ են աշխատում։ Եվրոպայի հետ հավատացեք, այդքան էլ կոպիտ չեն աշխատում։ Դե նուրբ երանգներ կա։ Օրինակ, այդ նույն խաղաղապահ չեն իրանք, այդ դիտորդական առաքելության բանը տերերը, երկրներին նկատի ունեմ, իրենց բոլորի դեսպանները եկել են օկուպացված Շուշիում, ասենք, այսպես ասած նամազ են արել, հասկանում եք, то есть երկու կողմ էլ խաղում են իրանք, երկու կողմ էլ, ու բնական է, երբ որ պետք լինի, մեր կողմից, եթե մենք սենց շարունակենք, չկառուցենք համապարփակ պաշտպանության եւ անվտանգության համակարգ, որի մեջ ընդգրկված կլինեն բոլորը անխտիր 3 տարեկանից, 1.5 տարեկանից սկսած, մինչև 1000 տարեկան, եթե ունենք այդ տարիքի մարդ, եթե մենք ազգ բանակ կառուցած չլինենք, մենք ստիպված ենք լինելու հերթական անգամ տեսնենք ոնց է Եվրոպան եւ Ռուսաստանը եւ Ամերիկան մեզնով որպես հարց լավություն անում փեսում Թուրքին որպես փեսա։ Մենք դրա ախր քանի օրինակ բերեմ, լավ, երբ որ ես ասում եմ, բանը, sense թուրքը չի փոխվել, ինձ ասում են ոնց չի փոխվել 21-րդ դարնա, ասում եմ երբ է փոխվել, որ թվականին կարող եք ասել, ու սկսում եմ օրինակներ բերել, թուրքերի վայրագությունը ուրիշ բանի հետ կապված 50-ական թվականներ, Հունաստանի հետ պրոբլեմա Ստամբուլում բանը մարդ է մորթում, տասնյակ մարդկանց, հազարավոր մարդկանց ծեծելով, ուրեմն 70 թվերին էլի պրոբլեմ հույների հետ
էլի գազանություններ հայերի նկատմամբ։ Արցախում 9 ամսյա 88 թվին հայերի հետ պրոբլեմ, մորթումա ցեղասպանության ակտերը անում, ասենք Սումգայիթում, հետո Բաքվում, ինքը չի փոխվել։ Հիմա անդրադառնանք, իսկ Եվրոպան փոխվել է։ Կարծում եմ ոչ, որ մեկը իրանցից էմբարգո սկսեց խաղաղապահների ներկայությամբ բանակցության կողմ Արցախի վրա ագրեսիայի ժամանակ, թեկուզ գլխավոր հրաման ստորագրողի դեմ, Ալիևի ու իր ընտանիքի դեմ, Ֆրանսիան հա սկսել է ինչ-որ ակցիաներ, չեմ տեսել։ Ինքը որպես Եվրոպայի բան ներկայացուցիչ բանն է, չէ, բանա գնաց եւ ԵՀԿ-ի խմբի այդ գլխավորներից մեկն էր։ Ամերիկան ինչ-որ սահմանափակումներ արել Բաքվի հանրապետության ղեկավարների վրա, ոչ, Ռուսաստանը ոչ, այդ ինչ է նշանակում։ Մեզնով էլի լավություն են անելու, նաև իրենք իրանց համար ինչ-որ դիվիդենդներ քաղելով։ Ես զարմանում եմ այն էյֆորիային, որ Բայդեն, շնորհակալություն, Բայդենը ճանաչեց։ Պրո-արևմտյան քարոզիչների ականջը կանչի, պարոն Վարդանов, պրո-արևմտյան քարոզիչների ականջը կանչի։ Մարդիկ մարդկանց վստահեցնում են, որ ԱՄՆ-ն 5 րոպեում ռուսական դուման 90 քանի թվին ճանաչել էր, վայ, Ռուսաստանը ճանաչեց ու ինչ։ Դե ոչ մի բան։ Պարոն Վարդանов, ադրբեջանական լրատվամիջոցները գրում էին, որ Բաքուն կարողացել է խաթարել Հայաստանին մահաբեր զենքի վաճառքը։ Տեղյակ եք ինչ մահաբեր զենքի։ Չի կարող, որովհետև որպեսի թանկով ծախեն Հայաստանի որոշ հատվածները, այդ հարսին բանին, փեսացուին, որ ավելի թանկ ծախեն, ինքը պետք է մի քիչ սիրուն ակնված լինի, պետք է զինված լինի, պետք է բանակ ունենա, բանակը նորմալ դասընթացներ։ Բա ոնց, բա պետք է մի քիչ թանկանոց լինի։ Իսկ Հայաստանը կարողանում է նորմալ զենք ձեռք բերել։ Հիմա իրանք թանկանոց արսնացում ես դարձնում են, այո, 36 հատ թնդանոտ են վաճառում, թե նվիրում մեզ ֆրանսիացիք, բանը Ցեզար անունով 36 հատ 2 տարվա մեջ պարտավոր են տալ, մի տարին վայթե արդեն անցավ։ Իսկ թուրքերը լսել եք, որ այդ նույն թնդանոթների բաները ունեցող Չեխոսլովակիայից է առնում 70 հատ։ Չեխիայից եւ Սլովակիայից։ Ես գիտեմ, որ իրանք առանձին պետություններ են, բայց հիմա մի հատ կոնցեռն ունեն, Դանան եւ C-ով ոնց էր անունը չեմ հիշում, բանը սլովակական։ Իրար հետ միավորվել են, թնդանոթ են սարքել, որ այդ Ցեզարին չի զիջում, նույնիսկ կարող է առավել է, որտեվ ավելի քիչ մարդ է սպասարկում իրան։ Եվ 70 հատ է առնում։ Չհաշված, որ ինքը դանաներ ուներ, կարծեմ 40 հատ, արդեն չեխերից առած։ Դոս ինքը այս զենքերի հարցում, շատ չեմ ասում, մի 5 անգամ ավել է։ 5 անգամ քիչ չասեցիք, պարոն Վարդանов։ Չէ, 5 անգամ ավել է, այս մեր 36 հատից։ Թնդանոթները, բայց Ադրբեջանը անց մեջ սովետական թնդանոթներն էլ մարդը հաշիվ անենք, հա։ Այս վերջերս բանը կալիբր ազում, կարծեմ, ես դե մեր լրատվամիջոցները չեմ նայում։ Ես նայում եմ թուրքերինը, ինձ համար ավելի հետաքրքրող իմ գործառույթների հետ կապված ինֆորմացիան ընդեղ է, էլի։ Ուրեմն կալիբր ազում ասում էր, ուրեմն բազմաթիվ չէ, հարյուրավոր տեխնիկաները եւ այդ թվում նաեւ արտիլերիայի սիստեմաները անգե մեր ձեռքը 20-23 թվականներին եւ իրենց արդիականացնելու եւ մարտական վիճակի ժամանակակից մարտական վիճակի բերելու համար ես իմ որ կոնցեռնի հետ բանակցություններ ա գնում հիմա պաշտպանության նախարարության եւ այդ կոնցեռնի հետ թուրքական то есть ինքը այդ առումով ճիշտ է օրերից մի օր 5 անգամ չէ լինելու է 10 անգամ ավել Ստեղ ուղղակի մի հատ ուրիշ խնդիր կա, որ թուրքերի խնդիրն է, մերը չի։ Մենք պատերազմելու ենք Սարերում։ Սարերում նախորոք պատրաստված անձնակազմը, որը ռելիեֆը ճիշտ է օգտագործում, իհարկե այսօրվա պայմանները հաշվի առնելով լավ հակաօդային համակարգ ունենալու հետ համատեղ, կարող է 1-ին 10 կռվել։ Այդ թվում նաև արտիլերիայի սիստեմաներով։ 1-ին 10 կարա մի զինվորը, ասենք սնայպերը պայի 10 գրոհայիներին,
ոչնչացնելով իրանց։ Սնայպեր արտիլերիստը ճիշտ տեղում ապահովված օդից եւ ճիշտ տրայեկտորիաները հաշվարկած, որ բանը հակառակորդի հրթիռն ու սնարյադը չգա իրան կապնի, համապատասխան թաքնվելով, տեղաշարժվելով, ինքը կարա 1-ին 10 չէ, 1-ին 20-ի հետ պայքարի։ Ընդհանրապես գրագետ զինվորականություն պետք է ունենաս, պարապած։ Ունենք։ Պիտի Թե ունենաս։ ատեստացիայի արդյունքում Պիտի շատերը ունենաս։ ուղղակի հեռացան Հենց այդ բանակից։ ատեստացիայով հեռացնելը կարող է հաճախ տեղին է լինում, իսկ հաճախ լինում է ոչ տեղին, բայց ատեստացիան դա դրա մասին չի, ինչ որ ես եմ ասում։ Ատեստացիան դրա մասին է, որ մարդը ցմփոր չլինի, որ մարդը վազել իմանա, որ ինքը ժիմ անի, Ոչ թե գրականագետի ուստավ քննություն իմանա։ հիշեցնող բան լինի։ Ես խոսում եմ, որ արտիլերիստը ճնճաղուկ կարողանա խփի իր թնդանոթով առանց ասկոլկեքի, սենց սնարյադը հետա հենց ճնճաղուկի թևին խփում։ Ես դրա մասին եմ խոսում, որ գրանատամյոչիկը մոծակի թևը կդրի իր կրակոցով ու ձախը, որտեվ իրան ասել են ձախ թևը կդրի, ոչ թե աջ։ Ես դրա մասին եմ խոսում, իսկ դա հնարավոր է անել դաշտում, պարապել։ Գրագետ զինվորականը, երբ որ ասում են, դա կարդացածն է։ Հնարավոր է մարդուն բերել, որ կարդա, արդյունքում աշխատավարձը բարձրանա։ Իհարկե, հնարավոր է։ Բայց որպեսզի ինքը գրագետ դառնա, կարդալը քիչ է, պիտի արդեն բանակը, պետությունը ապահովի իր պարապելը, որովհետև դա մարդուց ինդիվիդուումից քիչ է կախված։ Մարդը կարա իր ֆիզիկականի վրա ինքնուրույն պարապի, որ քնություն անձնի, բայց ինքը ոնց պարապի իր ֆագոտով կրակելը, իր անձնակազմի ֆագոտով կրակելը, ինքը թիրախը հաշվարկի տա, ինքը այն տղաները կրակեն։ Ձեր տեսակետը հասկանալի է, պարոն Վարդանов, ամփոփելով մեր Մի րոպե զրույցը։ ասեմ նաև էս էլի, պարապելու վերաբերյալ լավ ցուցիչ է սենց մի բան։ Մենք միջազգային հետազոտողներով 350,000 պայստազորայիններ ունենք։ Ենթադրենք այդ 350,000-ի հալալ կեսը դուրսն է, 175,000 ստեղ է։ Եթե մենք անցած տարի 5,000 հոգու ռեզերվիստների դասընթացներ էինք հայտարարել, 175,000-ը որ բաժանենք 5,000-ի, դա անում է 35, ճիշտ է, չէ, այլ 35, Այո, մոտավորապես է։ 35 տարի մեկ պետք է մարդը պարապի, հասկանում եք։ Մի հատ էս տարի, մի հատ 35 տարի հետո, որպեսզի մարդունակությունը, որպեսզի իր գրագետ զինվոր լինելը պահպանի։ Ինքը կարա տունը առավոտից իրիկուն ժիմ անի, դանակ նետի, չգիտեմ, հողամասը բահով բանանի ռաշոտով, որ կարող է մի օր էլ խրամատ լինի ստիպված փորել, բայց դասակի կազմում պարապելը, դու աչից, ես ձախից, այս սնայպերը ստիծա խփում, այդ իր կրակոցի ժամանակ, ասենք, ես հելնում վազում եմ, իր կրակոցը այդ ժամանակ 1.5 վայրկյանից տեղ է հասնում, խոցում է այն մարդուն, ով որ ին վրա սկսում է նշան բռնել, այդ դա հնարավոր չի առանց պետության, առանց պաշտպանության նախարարության, եթե ինչ-որ փոքրիկ օջախներ կա, որ նման գիտելիքներ են տալի, ես նկատի ունեմ ՈՄԱ-ին եւ մյուս ռազմամարզական, ռազմահայրենասիրական կառույցները։ Իրանք այնքան չնչին տոկոս են այդ 175,000 ռեզերվիստների պարապացնում, որ կարելի է նույնիսկ իրանց որպես ֆակտոր չհիշատակել։ Պարոն Վարդանով, ամփոփելով մեր զրույցը, ինձ հետաքրքիր է ձեր հստակ կարծիքը։ Կներեք մի բան էլ ասեմ, էլ իմ կողմից։ ՈՄԱ-ին թուրքերը դատի են տվել հայտարարելով ահաբեկչական կառույց, հետո հենց իրենք հասկանալով, որ իրանք անգրագետ դեբիլություն են իրենց թույլ տվել, փոխել են, դարձրել են ծայրահեղական զինված կառույց։ Բայց մեր որոշ դեբիլներ եւ դեբիլիկներ կրկնում են նախորդ թուրքերի թեզը իրենց ուղեղի գլխավոր տիրակալների երկրորդ թեզը հաշվի չառնելով։ Եվ ո՞րն այդ երկրորդ թեզը։ Ծայրահեղական զինված խմբավորում։ Այսօր հայեր կան, որ ասում են
դե ոման տերորիստական է։ Այ համբալներ։ Մի հատ նայեք թուրքը այսօր ինչ է ասում։ Շատ էքսպրեսիվ Այո, բաներ։ այո։ Պարոն Վարդանов, խաղաղության Կարամ բացատրեմ, խի ինքը պայմանագիրը։ փոխեց տերորիստականը։ ասեք, դա էլ իմանալ։ Որովհետև տերորիզմը դա գողության, սպանության, հրկիզման պես կոնկրետ հանցանք է։ Կոնկրետ Պետք է լինի, այո։ պիտի լինի հանցանք։ Ահաբեկչական ակտ Իսկ եթե պետք է լինի։ չկա փաստ հանցանքի, ո՞նց ենք մենք հանցագործ, եթե այդ փաստը հանցանքի չկա։ Սկզբից պետք է լինի փաստ, հետո իրանք ապացուցեն, որ այդ փաստը մենք ենք արել, որ մենք դառնանք այդ հանցակիցը, հանցագործը։ Հանցագործը։ Քանի որ հանցանքի փաստը չկա, խաղաղ բնակիչների կրակելու վրի փաստը մի հատ ա եղել։ Հրթիռ դեպի Գյանջա։ Հրթիռի բանը իմ մոտ չի, էլի իմ ձեռքում չի եղել, ոչ մի ձև ես չէի կարող դա անել։ Վերջ, մնացած բոլոր տերորիստական հանցանքի դեպքերը Արցախում եղել են թուրքերի զինված ուժերի կողմից կատարված։ Դրա համար իրանք դա գիտակցելով փոխեցին մեր նկատմամբ մեղադրականը Եվրո դատարանում։ Բաքվում իրանց դատարանը աղբանոց է, ինչ ուզես կասես։ Բայց Եվրոպայում իրանք փոխել են ռադիկալ զինված խմբավորում։ Իդեպ ռադիկալ ժամանակին Մախատմա Գանդիին էին ասում, բանը չդիմադրելու դրոշակակրին, որ նույնիսկ ասենք բլոկ չէր դնում, երբ որ իրան հարվածում էին, թողում էր, որ իրան հարվածեն։ Իսկ զինված խմբավորում դա նշանակում է մեր բալանսի վրա զենք ունենանք։ Մենք չունենք ոչ ապօրինի զենք, հակառակ դեպքում արդեն նստած կլինեինք հայկական բանտերում, ոչ էլ օրինական զենք։ Մենք ունենք մարդ, քաղաքացի, որը իր սեփական իրավունքներից օգտվելով գնացել զինվորական, բանա, որսորդական կամ սպորտային զենքի տեսակ է գնել։ Եվ մեր վարժանքների ժամանակ կարողանում է կրակել այնտեղ, որտեղ թույլատրվում է կրակել այդ զենքից։ Կարճ ասած, իր բոլոր մեղադրականները ծիծաղ են առաջացնում։ Ու մեր որոշ, իհարկե մեր բոլոր քաղաքացիներին դա չի վերաբերվում, բայց գոնե մի 4-5, 10, 20 հատ դեբիլ կլինի, որ ուշադիր չեն իրանց ուղեղների տիրակալների խոսքերի նկատմամբ եւ իրենց ուղեղների տիրակալները փոխել են եզրույթները մեր նկատմամբ կիրառվող, իրանք ուշացնում են։ Եվ ի վերջո գանք իմ վերջին հարցին, պարոն Վարդանов, խաղաղության պայմանագիրը կապիտուլյացիոն է, թե խաղաղության մասին է։ Չէ, դե ես էդի որպես կրթությամբ իրավաբան եմ նաև գնահատում, էլի։ Ուրեմն կապիտուլյատիվա ինքը աբսոլյուտ կապիտուլյացիա չի, դրա մասին խոսք չկա, որտեղ ինքնիշխանությունը պահպանում ես քո տարածքում եւ օկուպացիոն զորքեր չկա, բայց ինքը կապիտուլյատիվա, որովհետեւ դու բոլոր իր պահանջները բավարարում ես, արդյունքում հեշտացնում ես հետագա իր զորքերի ներխուժումը քո տարածք, այդ ժամանակ արդեն կլինի աբսոլյուտ կապիտուլյացիա։ Հատկապես որ մեր տարածքում արդեն ներխուժում ունենք ադրբեջանական ահաբեկչական խմբավորումների տեսքով։ Այո, բայց դա դրա հետ կապ չունի արդեն։ Կապիտուլյատիվա, որովհետև դու չես բերում քո երկիրը այն վիճակի, որ չեզոքացնես այդ վտանգավոր բաները, կետերը իրականացնելուց, որտեղ վտանգավոր է, չէ, ասենք դու բոլորին ասում ես սահմանից հեռանան բացի հայկական զինված ուժերից եւ թուրքական զինված ուժերից։ Թուրքը մեզանից ավել տեխնիկա ունի, ավել բնակչություն ունի, ավել փող ունի եւ այլն։ Ինքը խնդիր չունի։ Դու քո մոտից կհեռացնես խոսքի օրինակ 100 սահմանապահի կամ 1000, պետք է իրանց փոխարեն բերես 5000 հոգու, որովհետև իրենց պաշտպանում է նաև իրանց դրոշը։ Դու պետք է հեռացնես դիտորդներին, ոստիկան են նախկինում եղել, թե զինվորական արդեն էական չի։ Իրանց փոխարեն պետք է 3000 հոգի մարդ բերես, որ տեղը լրացվի պակասը։ Ու քո վրա դա շատ ավելի թանկ է նստելու իրանց հեռացնելը։ Ու եթե դու դա չես անում, այդ 5000 հոգու ստեղ եւ ստեղ, իսկ ռուսական ռազմաբազան հանելուց 20000 հոգի մարդ էլ Գյումրիում պետք է ասենք Շիրակի դաշտավայրը պահի,
բանից Վրաստանի սահմանից մինչև Արարատյան դաշտավայր 20,000-անոց զորքի բանա պետք այնտեղ պահելու, որտեղ այնտեղ համ Արաքս անցնելն ավելի հեշտ, համ Արաքսի վերևով Ամասյան ներխուժելն ավելի հեշտ։ Ռուսական զորակազմը հանելու մոլուցքով տառապողների ականջը կանչի, պարոն Վարդան։ Իրենց հանել պետք է, այո, ես էլ եմ այդ կարծիքի, որ իրանց հանել պետք է, բայց Երբ որ դու այդ ձեր ասած տարածքը քեզանով լցնելու հնարավորություն կունենաս, եթե դու դա արդեն արել ես, եթե պատը թեքվել է, դու գերան ես դեմ տվել։ Ու դու ասում ես, այս գերանը լավը չի։ Ես այս հարևանի հետ կռված եմ, այս գերանը ինձ հարևանն ա տվել։ Արի վեկալստից գնա։ Ես հետո պատս կամրացնեմ։ Այս գերանը որ վեկալի, ու դու մինչև գերան վեկալելը 3 հատ փոքրիկ Պետ չես դրել, որ մի կերպ փոխարինի այդ գերանը։ Դու ինքնասպան ես։ Կամ ամենակիչը անտարբեր ես այդ քո շենքի լինել չլինելուն, որտեվ գերանը հանելուց անմիջապես հետո կամ 10 տարի հետո, երբ իրան հարմար կլինի, այս պատը կբլի։ Ըստ դու պետք է որոշակի քայլեր անես, իսկ այդ քայլերը էլի գալիս են իմ ասած, էլի ես իմ սազն եմ քաշում, էլի ասենք։ Ազգ բանակ Գյումրիի բնակչությունը մենակ, տղամարդկանց թիվը, եթե նորմալ պարապացնես, կանանց նորմալ պարապացնես, կանայք Գյումրիի մեջ անվտանգությունը ապահովեն, ոստիկանական, ազգային անվտանգության ֆունկցիաներ անեն, բժշկություն անեն, բան անեն, փրկարար անեն եւ այլն, իսկ տղամարդիկ համապատասխան առաջի, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ գիծ ապահովեն Թուրքիայի սահմանի վրա։ Թուրքիան ստիպված է լինելու Հայաստան ներխուժելուց, բանը մտնի Վրաստանի տարածքով, Բավրայով չէ, այլ գա իշնի հասնի Աղքյորփի, այդ հայկական գյուղով Մարնեուլիով մտնի։ Դուք դու պետք է ազգ բանակը սկզբից անես, հետո նոր ռուսական գերանը ասես անեք տարեքստից։ Եթե դու դա չես արել, ու ասում ես մենք Ֆրանսիայից խոստում ունենք, ինչ որ մեկը խոստացել է, որ բետոնից կբերի, ախպեր կլինի բերի դնի, հետո նոր գերանը հանեն։ Բայց Ֆրանսիայից ոչ ոք նման խոստում չի տվել։ Ասենք թե մեկն էլ ասում է ես Տրամպի հետ անձամբ, երբ որ ինքը զուգարանից հելավ ումիվալնիկի մոտ ձեռները լվում էր, Սալֆետկեն իրան տալիս է ու Հայաստանի մասին խոսք բարձրացրեցի, ինքը սրբվելուց ասեց մամայի արև 3 հատ գերանք ուղարկեմ, այդ մի հատ փդած ռուսական գերանի փոխարեն։ Իրոք փդած է այդ ռուսական գերանը։ Ինքը խոստանում է թազեն 3 հատ, մեկը կդնեք, երկուսը զապաս կունենաք։ Կլինի 3-ից մեկը ղրգես բերենք դնենք ստե, այս ռուսականը հանենք շպրտենք իրան ասենք վեգալ քո փդած 5 գերանը աննասունի մեկ քո պատճառով էս պատը մի քիչ թեքվել է տես ոչխարի ծնունդ ասում էր լավ պատը ասենք կպահենք խաղապահները կպահեն Արցախը գերանը կպահի պատը ունես ասելու բայց մինչև ուրիշ գերան դեն տալը էտի հանելը լավ Ամերիկայի ու Ֆրանսիայի ու չգիտեմ Անգլիայի Պարագվայի հետ չունես այդ պայմանավորվածությունը որ բերի գերանը դնի նոր անի կլինի գոնե մի քիչ պարապենք մեր մկանները տեղը լինի Ատլանտի նման գանք բռնենք պատը այն մեկին էլ երեխուն մանգապարտեզից ասենք արի չագուչով խփես գերանը ելնի ես պահեմ միջև մեր մոքուրի աղջիկ բանը Լյուքսեմբուրգը կամ Հարավային Ամերիկայից Ուրուգվայը, որը ճանաչել է Հայաստանի ցեղասպանությունը առաջինը պետություններից, բերի իր գերանը դեմ տա, նոր այդ վաղ մի քիչ կհանգստանան։ Դուք կլինի ազգբանակ կառուցենք, նոր սկսենք Ռուսաստանին քֆրտել, ասել հերացիր, կլինի։ Ես լյովին կողմ եմ ձեր այդ ազգբանակի կողմնակիցն եք։ Իհարկե։ Դե մի մոռացեք, որ ազգբանակի մեջ մտնում են բոլորը։ Այդ թվում նաև ազգբանակը կարիք ունի ձեր գրչի։ Խնդրում եմ սրանից հետո գրել Բաքվի Հանրապետություն։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Ես եմ Վարդանով։ շնորհակալ։ Հիշեցնեմ այսօրվա մեր հյուրն էր ՈՄԱ-ի հիմնադիր ղեկավար Վովա Վարդանովը։ Ես Հայկա Ալոյանն եմ, դուք դիտում եք Հրապարակ TV-ին, հաջողություն։